Ժառանգությունը համաձայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի համարվում է բացված ժառանգատուի, կտակարարի կամ քաղաքացու, այսինքն եթե կտակ չկա կազմված, մահվան օրը։ Մահվան օրը համարվում ուրեմն համապատասխան մարմիններում քաղաքացիական կառության ակտերի գրանցման մահվան փաստը գրանցելու հենց պահը, կամ եթե քաղաքացուն դատական կարգով մահացած են ճանաչում, արդեն այդ քաղաքացուն մահացած ճանաչելու ուրեմն դատական այդ որոշումը օրինական ուժի մեջ մտնելու օրը համարվում է ժառանգատուի, ուրեմն ժառանգատուի մահվան օր և ժառանգության բացման օր։ Եվ հենց սրանով է պայմանավորված, որ այդ օրվանից հաշվարկվում է այն 6-ամյա ժամկետը, որը նախատեսված է քաղաքացիների համար ժառանգության դիմում ներկայացնելու համար։ Եվ շատ հաճախ մեր քաղաքացիները շփոթում են այս օրերը այն իմաստով, որ նրանց մոտ նմանատիպ կարծիք կա, որ ժառանգությունը պետք է բացվի այդ 6-ամյա ժամկետը անցնելուց հետո, բայց ամենևին այդպես չէ։ Փաստորեն այդ 6-ամյա ժամկետում քաղաքացին պետք է դիմի նոտարին կամ համապատասխան լիազոր մարմնին։